Հայկ Բաբայանը թող ազնիվ լինի եւ ներկայացնի թե ընդրության նախորդող գիշերը ազգային ժողովում մնացած քաղաքական ուժերի հետ ինչ է խոսել, ինչ են քննարկել եւ այդ քննարկման մասին եթե իր սրտով չեղել, ինչի առավոտ շուտ համայն հայության առաջ չի գոռացել բարձրախոսներով եւ ինչի իր քաղաքական ուժը ներկայացնող խմբակցության պատգամավորները, եթե այդպիսի մեծ ոդանքներ կան խորհրդարանում ելույթներով չեն զգուշացրել մնացած պատգամավորներին, ճիշտ ասած ցեղ շպրտողի ձեռքերն են ցեղոտվում, հնարավորություն ունենք երբևէ վերադարձնելու Արցախին, պատկերացման իհարկե ունենք։ Ինչի միջև այս պահը չեն տալիս աշխատավարձերը, ինչու միայն աշխատավարձերը, նաև թոշակները, հա, նպաստները, մի պարզ պատճառով այդ գումարը չկա։ Այո, սառեցված է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից այն գումարները, որը հատկացված էր Արցախին։ Հազարավոր տարիներ իր պատմական հայրենիքում ապրող հաշվորդի մի մասնիկը ուղիղ ֆիզիկական սպառնալիքի տակ բռնագաղթել է, հեռացել է իր բնորանից կամ ամբողջությամբ ինտեգրում կամ ողջ ժողովրդի դուրս գալ։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հրընկալենք Արցախի Հանրապետության անկախ պատգամավոր Կարեն Հովանեսյանին։ Բարև ձեզ, պարոն Հովանեսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք մեր հրավերը չմերժելու եւ այս խառնիճահանջ իրավիճակում պատրաստակամություն հայտնելու մեր հարցերին պատասխանելու համար։ Ձեր հրավերը բացարձակ հնարավոր չէր մերժել, որովհետեւ այս ամբողջ շրջանում, այս ամբողջ ընթացքում լրագրող Իլոնա Ազարյանը ամենաակտիվ ժուրնալիստն է եղել, որը ամենուրվա կտրվածքով լուսաբանել է Արցախում տեղ ունեցող իրադարձությունները եւ հնարավոր չէր մերժել։ Շնորհակալ եմ պարոն Հովանեսյան գնահատանքի համար։ Պարոն Հովանեսյան, գանք սկզբից, հա, ինչ կատարվեց օգոստոսի 31-ին, որ Արայիկ Հարությունյանը Արցախի նախկին, հա, արդեն նախագահ Արայիկ Հարությունյանը, ով այս պահին նախկին նախագահների հետ գտնվում է ցավոք սրտի Բաքվի գերության մեջ, ինչ կատարվեց, որ ընդամենը օրերի ընթացքում Արայիկ Հարությունյանը որոշեց հրաժարական տալ եւ ընտրվեց Շահրամանյանի թեկնածությունը, որն էլ ընտրեց ազգային ժողովը։ Տեղի ունեցող գործընթացները եւ ներքաղաքական լարվածությունը բերեցին մի վիճակի, երբ հանրային ճնշման ներքո, եթե հիշում եք, գիշերվա ժամին 6 ժամ փակ խորտակցություն հանդիպում ունեցանք քաղաքական բոլոր ուժերով եւ այնտեղ բազմաթիվ ելույթներ կային երկրում տիրող իրավիճակի գնահատականի մասով, այդ իրավիճակից դուրս գալու մասով, եւ եթե հիշում եք, այդ ընթացքում փակվել էր Ասկերանի ճանապարհը դեպի Ակնոտանով եւ սոցիալական վիճակը, հումանիտար վիճակը այն աստիճաններ լարված, որ անհրաժեշտություն կա ժողովրդի հետ բաց խոսելու եւ վերջնական որոշում կայացնելու։ Այդ գիշերային հանդիպման ընթացքում որոշում կայացվեց, որ բիզի բացենք Ակնայի ճանապարհը անկախ քաղաքական որոշ խմբերի, ովքեր դեմ էին եւ կտրուկ հրաժարվում էին Աղդամով Կարմիր խաչի բեռները ստանալու խնդիրները առհասարակ քննարկելու, բեռը ստանալու, հումանիտար օգնությունը ստանալու, այդ ժամանակ որոշում կայացվեց, որ պետք է բացենք, համատեղ բացվում էր նաև Լաչինի անցակետը եւ Հայաստանի Հանրապետությունից գալիս էր հումանիտար բեռը։ Որոշումից հետո հաջորդ օրը փորձեց Արայիկ Հարությունյանը այդ խնդիրը կարգավորել, սակայն կրկին անգամ որոշ քաղաքական ուժեր, որոշ քաղաքական դեմքեր խնդիր ստեղծեցին, ինչից հետո նկատի ունեք Արցախում։ Այո, Արցախում։ Ինչից հետո Արայիկ Հարությունյանը վերջնականապես որոշում կայացրեց, որի մասին հարցրել եմ անձամբ, թե ինչի համար դեմ ցարեցիր, նա որոշում կայացրեց, քանի որ այլևս չէր կարողանում ազդեցություն ունենալ, հա,
եւ անընդհատ պրոբլեմներ ստեղծում, որոշում կայացրեց իր հրաժարականի մասին։ Կոնկրետ իր հրաժարականի մասով ես բացարձակապես դեմ եմ եղել, իմ կարծիքը հայտնել եմ, ինչպես ազատ հայրենիք խմբակցության ներկայացուցիչների մոտ, այնպես էլ անձամբ Արայք Հարությունյանն եմ տեսակետ ասել, որ իր հրաժարականը տեղին չի եւ անկախ այն հանգամանքից, որ սահմանադրորեն ունեն կարգավորված օրենսդրական նորմ, որ հնարավոր է խորհրդարանը ստեղծի ընտրի նախագահ, համենայն դեպս Արայք Հարությունյանը մնում էր որպես ուղիղ ընտրությունների արդյունքով քվեստացած նախագահ, եւ ճիշտն էր, որպեսզի ինքը մնար այնտեղ։ Մենք մեր աջակցությունը հայտնել ենք ամեն ինչով Արայք Հարությունյանին, պատրաստակամություն ենք հայտնել միշտ իր կողքին մնալ եւ օգնել, որպեսզի կարողանանք երկրում այդ հումանիտար սոցիալ առհասարակ ճգնաժամից դուրս գանք, բայց որոշումը իրենն էր եւ ինքը հետ չկապեց իր որոշումից։ Իսկ ով առաջարկեց Սամվել Շահրամանյանի թեկնածությունը եւ ինչպես ստացվեց, որ նրան գրեթե Արցախում ըստայության, հա, գոնե քաղաքական շրջանակներում նա երբևէ հայտնի չի եղել, եւ անգամ արցախցիները, հա, նշում են, որ նա ուղղակի համեստ խելացի տղա էր, ոչինչով առավելապես աչքի չեր ընկնում։ Իսկ այդ բարդ ժամանակահատվածում նման անձի վստահել ինչքանով էր ռիսկային, արդյոք այդ ռիսկերը հաշվի չէին առնվում նրա թեկնածությունը առաջադրելու ժամանակ։ Եկ քաղաքական այն ուժերը, մասնավորապես 4 ուժերը խորհրդարանում ներկայացված, առաջարկել են Սամվել Շահրամանյանի թեկնածությունը, երևի թե իրենք իրենց խորհրդակցությունների ընթացքում ծանրութ հետևեն արել, ինչից հետո որոշում են կայացրել առաջադրել Սամվել Շահրամանյանի թեկնածությունը։ Սամվել Շահրամանյանի թեկնածության դեմ եղել միայն քաղաքական երկրորդ ուժի խորհրդարանը, միասնական հայրենիքը, որն էլ առաջադրել էր Սամվել Բաբայանի թեկնածությունը, եւ որպեսզի գործընթացը ստացվի, նույնիսկ իմել էին դատարան, որպեսզի համապատասխան թույլտվությունը, այսինքն օրենքի համապատասխանության մասին տեղեկան կվերցնեին, ներկայացնեին։ Քաղաքական 4 ուժերը ներկայացրել են Սամվել Շահրամանյանի թեկնածությունը, եւ միասնական հայրենիքը ներկայացրել էր Սամվել Բաբայանի թեկնածությունը, որը հետագայում, եթե հիշում եք կամ եթե թերթեք այդ օրերի անցուդարձի մասին հայտարարությունները, կտեսնեք, որը ինչ ձևով, որից հետո։ Պարոն Հովանեսյան, տեսեք, մինչ մի դեպքում, երբ Արայք Հարությունյանն էր նախագահ, նույն այդ քաղաքական ուժերը, որոնց մասին թեև չենք բարձրաձայնում, բայց կարծում եմ մեր հեռուստադիտողները կարծում են վստահ գիտեն, թե ում մասին է խոսքը, որ քաղաքական ուժերի, այդ նույն քաղաքական ուժերը Արայք Հարությունյանի պաշտոնավարման ընթացքում բացարձականապես դեմ էին Աղդամի ճանապարհի բացմանը, բայց երբ եկավ Սամվել Շահրամանյանը, չգիտես ինչու լռեցին, հա, եւ համեստաբար ընդունեցին, որ այո, պետք է Աղդամի ճանապարհը բացվի, եւ դրան զուգահեռ ըստեղության պետք է բացվեր, ինչպես դուք նաեւ ձեր խոսքում նշեցիք, Լաչինի ճանապարհը։ Ինչու այդ համաձայնությունը, հա, ի վերջո խախտվեց, ինչ կատարվեց այդ ընթացքում, լավ ընտրվեց Սամվել Շահրամանյանը, եւ պետք է, որ ստորակարգի բացվեր նաեւ Լաչինի եւ Աղդամի ճանապարհը զուգահեռ, ինչ կատարվեց այդ ընթացքում։ Եթե այդ օրվա իմ հարցադրումներ այդ քաղաքական ուժերին, ովքեր ամենաբարձրն էին գոռում, չէ, պետք չի հաբացել Աղդամի ճանապարհը, իմ հարցադրումներ այդ քաղաքական ուժերի ներկայացուցիչներին արձանագրված է, նույն ձևի հարց ես եմ տվել, ասեմ, ես այն գլխից էլ կողմ էի, որպեսզի այդ ճանապարհը բացվի, ինչի համար, մեկ անգամ ասել եմ, ճանապարհը բացելը ուներ իր ռիսկները, սակայն այդ ռիսկերը կառավարելը շատ ավելի հեշտ էր եւ ժողովրդի ֆիզիկական անվտանգության սպառնալիք չէր ներկայացնում այդ պահին այդ կտրվածքով, քան անհասկանալի իրավիճակներից եւ հանգամանքներից ելնելով պատերազմական գործողությունները։ Այդ հարցը ես ուղի հնչեցրել եմ քաղաքական ուժերի խմբակցությունների ղեկավարներին, իրենք փորձել են ինչ-որ բան պատասխանել, պարսպանը դա թերի էր, դա չէր համապատասխանում իրականությանը, իրենց տրված պատասխանները։ Մենք նույնպես կողմ ենք եղել անձամբ ես, ինչպես նաև ինչքան գիտեմ ազատ հայրենիք խմբակցության պատգամավորները, որպեսզի ճանապարհը բացվի եւ այդ հումանիտար ճգնաժամը կարողանանք հաղթահարել, չնայած
գոյություն ունեցող ռիսկերին, բայց այդ ռիսկերը հնարավոր էր կառավարել։ Եվ այդ վերջի նախավերջի օրը դիմումի հրաժարականից առաջա, երբ Արայիկ Հարությունյանը գնաց Ասկերան եւ փորձեց բացել տալաճանը բարը, որովհետեւ այդ վեց ժամանոց նիստի ժամանակ նման մի եզրահանգման է ընկել, որ անհրաժեշտ է ճանապարհը բացել, որովհետեւ բացվի նաեւ Հայաստանից մուտք գործող բեռների ճանապարհը, սակայն որոշ քաղաքական ուժեր խոչընդոտ հանդիսացան, ինչի արդյունքում Արայիկ Հարությունյանը հասկացավ, որ չի կարողանում կառավարելի դարձնել եւ պատերազմից հետո ինքը փորձում էր հավասարակշռել, հա, ներքին քաղաքական կյանքը, արդակին հարաբերությունները եւ դրանից հետո երևի որոշում կայացրեց հրաժարվել։ Իր վրա վերցրած պարտականություններից հետո Սամվել Շահրամանյանը բացել տվեց, հա, այդ ճանապարհը, քանի որ կոնսենսուսով էր որպես նախագահ ընտրվել այդ քաղաքական ուժերի հետ։ Եվ եթե հիշում եք, հաջորդ օրը ներգացուցիչները գնացին եւ լաղ բացվեցին ճանապարհները եւ Հայաստանից սկսեց բեռների հումանիտար մուտքը եւ այն կողմից։ Թվում էր, որ դա էր, հա, հիմնական համաձայնությունը, իսկ ինչ կատարվեց հետո։ Ինչու այդ ճանապարհների բացմանը զուգահեռ ըստեյության սկսվեց ադրբեջանական սադրանքը, որը վերածվեց լայնամասշտաբ ռազմական գործողությունների արցախա-ադրբեջանական ողջ շփման երկար։ Ամբողջ խնդիրը հենց այդ գետի մեջ է։ Նախագահ Շահրամանյանը, ներկայացուցիչները պարբերաբար հանդիպումներ էին ունենում եւ քիչքի էլեկտրականությունը վերակառուցվեց, հա, Արցախի տարածքում։ Հիշում եք, երկար ժամանակ էլեկտրականություն չունեին, գազը դա արդեն ֆանտազիայի ժանրից էր, փողոցներում համատարած վառարաններ էին դրված, մարդիկ փորձում էին մի կտոր հաց պատրաստել գոնե թե իրենց երեխաների օրվա հացը կարգավորեն, եւ եթե լսենք ադրբեջանական կողմի պատճառաբանությանը, որ հայկական կողմը հակատանգային մին է տեղադրել թաղավարտի ուղղությամբ տեղ ունեցել հայերի կողմից սադրանք, ինչի արդյունքում իրենք գնացել են կոնտրտերորիստական գործողությունների, պատճառը դա է եղել, բայց մի բան հաստատ էր, որ հայկական կողմը բացարձակապես նման անմիտ քայլի ցանկություն չուներ, հասկանում էր վտանգավորությունը, բոլորս էինք հասկանում, եւ մեր համար գերխնդիրը այդ պահին ժողովրդի անվտանգություններ, ֆիզիկական եւ ժողովրդի հումանիտար վիճակներ։ Երևի ինչ-ինչ ուժեր գնացել են նման սադրանքի կազմակերպված ձևով, ինչի արդյունքում կանաչ լույս են վառել Ադրբեջանի զինուժի արչև, որից հետո ունեցանք այն, ինչ ունեցանք։ Սամվել Բաբայանը հանրային հեռուստաընկերության եթերում առադառնալով կատարված իրողություններին 22 պատգամավորներին, ովքեր ընտրել էին Սամվել Շահրամանյանին, եւ ինչպես նաեւ Արցախի բոլոր նախագաներին մեղադրեց կապիտուլյացիա ստորագրելու մեջ, եւ ըստ էության 22 պատգամավորներից մեկը նաեւ դուք եք, հանձինս ձեզ համարեց հանցագործներ, ովքեր որ պետք է պատասխանատվության ենթարկվեն եւ կանգնեն դատարանի առաջ։ Ինչ կասեք այս մասով։ Քրեական դատավարությունը հստակ նորմեր ունի, եթե որևէ մեկը պետության նկատմամբ դավաճանություն է կատարել, միանշանակ պիտի կատարի գրի իր պատասխանատվությունը։ Բայց միևնույն ժամանակ նշեմ, որ քաղաքականությունը շատ աստառներ ունի եւ ամեն մի լեզվի թոթովանք չի, որ կարելի է լուրջ ընդունել։ Եթե փակակը ձեր շատ չբացենք, պարոն Բաբայանը թող ազնիվ լինի եւ ներկայացնի, թե ընդրության նախորդող գիշերը ազգային ժողովում մնացած քաղաքական ուժերի հետ ինչ է խոսել, ինչ են քննարկել, եւ այդ քննարկման մասին, եթե իր սրտով չեղել, ինչի առավոտ շուտ համայն հայության առաջ չի գոռացել բարձրախոսներով, եւ ինչի իր քաղաքական ուժը ներկայացնող խմբակցության պատգամավորները, եթե այդպիսի մեծ ուտանքներ կան խորհրդարանում ելույթներով
չեն զգուշացրել մնացած պատգամավորներին, այնտեղ ելույթ եմ ունեցել մեկ հոգի, դա խմբակցության ղեկավար հիմքովից հարգված Պետրոսյան Մարսելն է եղել, որը իր քաղաքական, իր խմբակցության, իր կուսակցության քաղաքական տեսակետն է արտահայտել, որոշ դրույթների դես ինքս անձամբ համամիտ եմ եղել, բայց ճիշտ կլինի ազնվություն ունենան և բացեն բոլոր փակագծերը, քանի որ իրենք են սկսել, և ներկայացնեն այն ամբողջ գործընթացը, այն ամբողջ ժամանակագրությունը, ինչը տեղի ունեցել և նախորդել է դրանից առաջընտրություններից առաջ։ Հաշվի առնելով, որ Սամվել Բաբայանը ստեղության ուղղ մեղադրանքները հնչեցնում նաև ձեզ, գուցե դուք բացեք փակագծեր, որպիսի հանրության համար տեսանելի լինի, թե իրականում ինչ է կատարվել և ով է իրականում փորձում մեր կապարնոց հայտարարություններով ցեղ շպրտել այդ ժամանակահատվածում, հնարավոր և անհնարին իրավիճակներում կարողանալ գոնե հումանիտար իրավիճակը զսպել։ Ճիշտ ասած, ցեղ շպրտողի ձեռքերն են ցեղոտվում, Հայաստանի Հանրապետության Կոմիտեն, ինչքան գիտեմ, քրեական վարույթ է հարուցել, նախաքննությունը թող գնա, երբ ամեն ինչ նախաքնություն թող գնա։ Ձեզ հրավիրել են քննչական կոմիտե։ Չէ, ինձ չեն հրավիրել, չգիտեմ ինչ հոդվածով կամ ինչի պետք է հրավիրեն, իրենց աշխատանքն է, հարմարգը գտնեն, նպատակահարմարգը գտնեն, թող հրավիրեն, չեն գտնի, չեն հրավիրի, բայց թողնենք, թող նախաքնություն դեռևս շարունակվի։ Հանդիպելու զրուցելու դեռևս շատ ժամանակ կունենանք, հնարավորություն տանք քաղաքական դեմքերին ևս և ակտիվ խոսել, տեսնենք վերջը ուր է գնալու։ Այսպես թե այնպես ժողովուրդը մեծ ողբերգություն է ապրել, այս պահին կորցրել ենք Արցախը, հնարավորություն ունենք երբևէ վերադարձնելու Արցախին, պատկերացման պիհարկե ունենք։ Պարոն Հովանեսյան, տեսեք, Սամվել Բաբայանը նշում է, որ եթե Սամվել Շահրամանյանին չընտրեր ազգային ժողովը, ապա նա կարող էր փրկել Արցախը լեռնային, հա, ինքնավար մարզի կարգավիճակով, գոնե հնարավոր էր Արցախը հայկական պահել։ Նա նույն հանրայինի եթերում նշեց, որ անգամ բանակցել է, հա, միջնորդավորված ադրբեջանական կողմի հետ, և ըստ նրա խոսքերի ադրբեջանական կողմը բավականին բարեհաճ է գտնվել նրա հետ բանակցություններ վարելու համար, սակայն ըստ նրա խոսքերի հենց Սամվել Շահրամանյանի ընտրությունը ձախողեց այդ ամենը, և եթե չլիներ, հա, 22 պատգամավորների քվեն, գուցե Արցախը այսօր հայկական մնար։ Ադրբեջանի ղեկավարը, նախագահ, իր խոսքում նշեց, որ ինքը հայտարարել էր, որ ոչ մի նախագահ պիտի չընտրեն, այսինքն Ալիևը խոսում էր պետական ինստիտուտների կազմալուծման, հա, լուծարման մասին, դա էր իր պահանջը։ Սամվել Բաբայանը ուզում էր, որպեսզի լուծարվեր Արցախի Հանրապետությունը, պետական ինստիտուտները։ Իսկ ես չեմ վստահում, թե Ադրբեջանը կոնկրետ նախագահի դեմքով համաձայնություն է տվել Սամվել Բաբայանին և խոսք է տվել Սամվել Բաբայանին, որ կստեղծի Արցախի կամ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ։ Քննչական կոմիտեն թող այդքան ինքը կարողանա հիմնավորել և փաստերը ներկայացնել, որից հետո կանադառնանք։ Ես չեմ հավատում այդ խոսքերին բացարձակապես, իմանալով, որ Ադրբեջանը ունի խիստ ագրեսիվ քաղաքականություն, իր ախորժակը շատ-շատ մեծ է, և մեր կողմից թույլ տված ցավոք սրտի բազմաթիվ սխալների հանրագումարի արդյունքում այդ ախորժակը բացվել, և հավատալ Սամվել Բաբայանի բանավոր խոսքին, թե Ալիևի ներկայացուցիչները վստահեցրել են իրեն, որ կունենան Լեռնային Ղարաբաղի ինքնավար, հա, միավոր Ադրբեջանի կազմում, դա ես լուրջ չեմ ընդունում, թող նախաքննության ընթացքում ինչ ունի իր ձեռքի տակ հիմքերը ներկայացնի։ Պարոն Հովանեսյան, հարադառնանք մեր օրերին, ինչպես նշեցինք, արդեն 120 000
Արցախայ մեր հայրենակիցները, որոնց թվում եք նաև դուք, ստայության բռնի տեղահանվեցին իրենց հայրենի բնորանից և արդեն Հայաստանի Հանրապետությունում մինչ օրս շարունակում են դեռևս կեցության, սոցիալական և մի շարք այլ խնդիրների հետ բախվել։ Նույն արցախահայերի արցախահայությունը պահանջում է Արցախի կառավարությունից, ազգային ժողովի պատգամավորներից, որպիսի վերջիններս գործուն քայլեր ձեռնարկեն, նրանց այդ խնդիրները գոնե կենսական պայմանները հնարավորինս քիչ թե շատ մեղմելու համար կոնկրետ գործուն քայլեր ձեռնարկեն։ Այ դուք որպես պատգամավոր ինչ է արվում Արցախի կառավարության և ազգային ժողովի կողմից, հա, այս իրավիճակում, որպիսի արցախահայերի խնդիրները քիչ թե շատ բարձրաձայնվեն և լուծում պահանջեն, հաշվի առնելով, որ մինչ օրս, մինչ համենայն դեպս մինչ այս պահը հայտնի չէ, թե երբ կվճարվեն կենսաթոշակները, նպաստները, աշխատավարձների մասին ևս հստակ տեղեկատվություն չկա։ Իմ և ձեր համատեղ հարցազրույցների ընթացքում դուք միշտ լսել եք, որ ես կոմ եմ եղել, որպես երկու կառավարությունները սինխրոն ձևով աշխատեն, չէ՞։ Հիմա էլ նմանատիպ կարծիք եմ, սակայն մեր ժողովրդի այս մեծ ողբերգությունը, այս հուզական շատ վատ վիճակը որոշ և բնական է, դա այդպես էլ պիտի լիներ, մարդիկ ամեն ինչ են կորցրել, մի կոշիկով, մի պիջակով դուրս են եկել շատ-շատ շատերը, կորցնելով իրենց տարիների վաստակը, կորցնելով իրենց մի քանի սերունդի գերեզմանները, հա, շիրմաքարերը, և նրանց զայրույթը բնական է, հասկանալի է և իմ համար լրիվ ընկալելի է։ Սակայն կան որոշակի քաղաքական շերտեր, որոնք այդ հուզականությունը փորձում են ուղղորդել իրենց հարմար հուն և փորձել քաղաքական դիվիդենդներ շահել կամ քաղաքական ինչ-որ խնդիրներ լուծել։ Այդ հատկանով հանդերձ անհրաժեշտությունը իմ համար այս պահին գլխավոր անհրաժեշտությունը արցախահայության սոցիալական հումանիտար խնդիրների լուծումն է բոլոր շերտերում և համայնքներում և պետական բոլոր ինստիտուտներում, որպեսզի կարողանան մարդկանց այդ ողբերգությունը ցավը մի քիչ թույլացնել։ Ինչի՞ մինչև այս պահը չեն տալիս աշխատավարձերը, ինչու՞ միայն աշխատավարձերը, նաև թոշակները, հա, նպաստները, մի պարզ պատճառով այդ գումարը չկա, այդ գումարները տնօրինելու հնարավորություն Արցախի կառավարությունից մնացած փշանքները չունեն, սառեցված են այդ գումարները, սակայն իմ իմանալով աշխատանք է տարում, գոնե թե մինչև հոկտեմբեր կարողանան այդ գումարները տալ։ Միգուցե գերծանրաբեռնված է նաև Հայաստանի Հանրապետության կողմից է սառեցված բանը։ Այո, սառեցված է Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից այն գումարները, որը հատկացված էր Արցախին, դա էլ ինչ-որ մի տեղ հասկանալի ինչ առումով, որովհետև վերջի շրջանում Արցախը հարգային մուտք էր, բացարձակապես չուներ և շրջափակման հետևանքներից մեկն էլ այն էր, որ Հայաստանի Հանրապետությունը մեծ գումարներ էր հատկացնում Արցախին, որպես այդ սոցիալական լարվածությունը թուլացնել։ Արցախի 9 ամիս գտնվելով բլոկադայի մեջ, գտնվելով տնտեսական, ֆինանսական ճգնաժամ մեջ, ամբողջությամբ ապավինել էր Հայաստանի Հանրապետությանը և Հայաստանի Հանրապետության բյուջեներ, որ կարողանում էր մարդկանց խնդիրները կարգավորել։ Դա այդպես է և հիմա երևի թե ֆինանսիստները ավելի լավ գիտեն ինչ է խնդիրը որտեղ է, ինձ թվում է այդ հարցը կկարգավորվի։ Այսինքն այս պահին կարող ենք ենթադրել ձեր խոսքից, որ այ ձեր նշած սինխրոն երկխոսությունը Հայաստանի Հանրապետության կառավարության և Արցախի Հանրապետության կառավարության միջև ընթանում է։ Փոխադարձ հարգանքի և քաղաքական դիվիդենդներ չշահելու, հա, մեկը մյուսի նկատմամբ քաղաքական խաղեր չտալու արդյունքում, իհարկե սինխրոն աշխատանքի ընթացքում միանշանակ հնարավոր է, ոչ թե հնարավոր է, հաստատ։ Պարոն Հովանեսյան, ես ուղղակի անձամբ ես որևէ շփում չունեմ կառավարության, Հայաստանի Հանրապետության կառավարության պատկան մարմինների հետ, կարող եմ ասել նաև շփում չկա
ազգային ժողովի Հայաստանի Հանրապետության պատգամավորների հետ։ Անձամբ ես զբաղված եմ Արցախահայության, բոլորը գիտեն, հա, այն մարդկանց խնդիրների կարգավորմամբ, ովքեր դիմել են ինձ, ում կարողացել են աջակցել, և այս ամբյոնից էլ ուզում եմ շնորհակալություն հայտնել Արտիկ քաղաք և Շիրակի մարզի, հա, մարզպետարանին և համայնքին իրենց փայլուն աշխատանքի համար։ Պարոն Հովանեսյան, այս դեպքում շարունակում են, հա, Արցախի ձեր գործընկերները, կառավարության տարբեր անդամները նշում են, որ պետք է ստեղծվի վտարանդի Արցախի կառավարություն և ազգային ժողով։ Այս քննարկումները իրականում հիմք ունեն, թե ընդամենը յուրաքանչյուրի ցանկությունն է, որը հանրայնացվում է, առհասարակ նման քննարկումներ եղել են, թե ոչ։ Եվ ինչքանով է հավանական համարում այդ տարբերակները։ Եղել են, իմ տեսակետն է, որ որևէ քայլ դա ուղղակի պիտի ինքնանպատակ չլինի, պիտի հիմնավորված լինի։ Ստեղծում ենք, պահում ենք ինչ նպատակի համար, որն այդ նպատակը, որին հասնելու համար անհրաժեշտ է, որպեսզի կիրառվի համապատասխան մարդավարություն։ Եթե այդ մարդավարություններից մեկը վտարանդի կառավարության ստեղծումն է, ազգային ժողովի պապանումն է, ուրեմն միանշանակ արտարացված է, բայց եթե ուղղակի պիտի անունը լինի, բայց արդյունքում որևէ աշխատանք չկատարվի, դա ես համարում եմ անիմաստ ժամանակի վատնում։ Բայց մի կողմից էլ անհրաժեշտ է, որպեսզի կարողանա, հա, քանի որ կապեր կան, խողովակներ կան, Արցախահայությունը ոչ Հայաստանի Հանրապետության տարածքով մեկ սփռված է, և այդ վերջիններիս խնդիրները համակարգելու, խմբավորելու և Հայաստանի Հանրապետության կառավարության ներկայացնելու համար գտնեմ, որ որոշակի ինստիտուտներ պիտի գործեն։ Պարոն Հովանեսյան, տեսեք, եթե դուք չասեիք, ես էի բարձրաձայնելու, դուք այն եզակի պատգամավորներից եք, ով թե շրջափակման ժամանակահատվածում, թե 44-օրյա պատերազմի ընթացքում ամենօրյա 24/7 գրաֆիկով աշխատանք էի կատարում մեր հայրենակիցներին տարբեր խնդիրներ բարձրաձայնելու, լուծում տալու, երբեմն նաև շատ հաճախ նաև ձեր անձնական միջոցներով, սակայն այսօր մեր արցախայ հայրենակիցները դժգոհում են, բողոքում են, որ անգամ համայնքապետերը, հա, Արցախի վարչական ղեկավարները, պատգամավորները որևէ կերպով չեն մտահոգվում, թե իրականում ինչ խնդիրների հետ են, անգամ չեն զանգահարում իրենց համայնքի ներկայացուցիչներին, և ըստ էության այդ ողջ բեռը կրում է Հայաստանի Հանրապետությունը իր համայնքներով, մարզպետարաններով, որևէ կողմից դա ևս, հա, հանրային հնչեղություն ունեցող հարց է, նշում են հենց արցախահայերը, որ այստեղ ևս անտեսված են Արցախի իշխանությունների կողմից։ Այս խնդիրը դուք ինչքանով կարող եք բարձրաձայնել, և արդյոք ճիշտ եք համարում, որ յուրաքանչյուրը ըստ էության իր հարցն է փորձում առաջ տանել, թողնելով մի ամբողջ ժողովրդի, այսպես ասած, բախտի քմահաճույքին։ Ամեն մեկի խղճի առաջ է պատասխան տալիս, եւ միանշանակ ժողովուրդը ճիշտ է։ Եթե մարդը դժբախտության մեջ է, չնայած մենք ինքներս էլ այդ ողբերգության կրողներն ենք, բայց ամենայն դեպս կոչում ունենք մեր, և այդ կոչումից ելնելով, իշքան էլ մեր համար դժվար լինի, մեկ է պիտի կարողանա ժողովրդի խնդիրներին, ժամանակին և օպերատիվ արձագանքից օգնես իր ուսերին ծանրացած այդ ողբերգությունը մի քիչ թեթև տանի։ Դա ես իմ խղճի հետ եմ աշխատում։ Պարոն Հովանեսյան, Արցախի Հանրապետության նախագահ Սամվել Շահրամանյանը օրերս Արցախի ներկայացությունում հանրային ընդվզման արդյունքում հայտարարությամբ հանդես եկավ, նշելով, որ Արցախը լուծարված չէ և որ այդ փաստաթուղթը որևէ մեկը չի տեսել, և ըստ էության այդ որոշումը, որ ըստ էության արհեստական որոշում էր, իր իսկ խոսքերից ելնելով, իրականությանը չի համապատասխանում։ Հիմա հարց, Արցախի Հանրապետությունը լուծարված է, թե ոչ։ Մեկ մարդու հայտարարությամբ Արցախի Հանրապետությունը լուծարված չի։ Արցախում տեղի ունեցել էթնիկ զտում հազարավոր տարիներ իր պատմական հայրենիքում ապրող հայ մի մասնիկը ուղիղ ֆիզիկական սպառնալիքի տակ բռնագաղթել է, հեռացել է իր բնորանից, և նախագահ Սամվել Շահրամանյանի հայտարարությունը
այդ սպառնալիքների ուղիղ սպառնալիքի տակ է եղել, բացի մի փոքր փակակից, մենք սպասում ենք, որ Ադրբեջանը կարող է այդպիսի 4 պահանջ ներկայացնել կամ ամբողջությամբ ինտեգրում կամ ողջ ժողովրդի դուրս գալ։ Արցախահայությունը պատրաստ չէր ինտեգրվելու Ադրբեջանում եւ որոշում կայացվեց դուրս գալ այն հույսով եւ այն ակնկալիքով, որբիզի միջազգային իրավունքը լիարժեք կիրառելու պարագայում կարողանանք հետ վերադառնալ մեր բնորան, մեր հայրենիքի մի մասնիկ Արցախ։ Տեղի ունեցել էթնիկ զտում, ինչ արձանագրվել է եվրոպական հաղորդականների կողմից, ինչը քննարկվել է ՄԱԿ-ի անդամության խորհրդում, մինչև հա դուրս գալը, եւ կա համապատասխան գնահատականները։ Սպասենք միջազգային իրավունքը ինչ ձայն կբարձրացնի, ուղղակի Արցախահայությունը պատրաստ չէր ինտեգրվելու Ադրբեջանում եւ կորցնելու իր դեմքը, իր ամեն ինչ։ Եվ այն շահարգումները, որ որոշ քաղաքական ուժեր փորձում են օգտագործել եւ մեղադրել ամեն ինչում Արցախի իշխանություններին, փուճ են եւ իրականությունից կտրված են։ Եվ ամփոփելով մեր զրույցը ի վերջո, պարոն Հովանեսյան, ով է պատասխանատու Արցախի հայաթափման համար, հաշվի առնելով, որ այս առումով ևս շարունակվում են տարբեր շահարկումները, մի կողմը նշում է, որ հայաթափման ողջ պատասխանատվությունը ընկած է Արցախի իշխանությունների վրա եւ падգամավորների, մի կողմը նշում է, որ Հայաստանի Հանրապետությունն է այդ ամենին հասել, հա, տարբեր փուլերում հասել ի վերջո այդ հանգրվանին։ Իրականում, որպես դուք Արցախի օրենսդիր մարմնի ներկայացուցիչ, ի վերջո այս ժամանակահատվածում փորձերեք վերլուծել իրողությունները եւ գտել եք ձեզ համար մեղավորներ։ Մեղավորը երևի հայ բախտն է, բայց եթե ավելի լուր մոտենանք այդ հարցին, նոր ասեցի, որ հստակ պահանջ կար կամ ինտեգրում, կամ հեռանալ։ Ինչի համար? Ադրբեջանի ներգաս իշխանությունը վարում է շատ հավասարակշռված արտաքին քաղաքականություն եւ առաջնորդվում է միայն ու միայն իր շահերով, իմ տեսակետը դա է, ունենալով տարբեր պայմանագրեր, ինչպես Ռուսաստանի հետ, այնպես էլ արևմուտքի պետությունների հետ, Թուրքիայի հետ, այդ կանով հանդերձ իրենք առաջնորդվում են զուտ իրենց ազգային շահով եւ ենթադրում են, որ այն պահանջը, որ դրվել էր մեր առջև կամ էթնիկ զտում, հա, թողնել հեռանալ կամ ամբողջությամբ ինտեգրվել, իրենց համար հիմնական խնդիրը դա ռուս խաղապաների, ռուսական զինված ուժերի ներկայացվածությունն էր, չնայած տնտեսական բազմաթիվ կապերին Ռուսաստանի Դաշնության հետ, ամենայն դեպս իրենք շատ ավելի սերտ եւ ջերմ հարաբերություններ ունեն եւ իրենց քաղաքականությունը կառուցում են Թուրքիայի Հանրապետության հետ։ Ռուսաստանի Դաշնությունը, ունենալով իր աշխարհակաղակական շահերը մեր տարածաշրջանում, չի կարողանում առաջ տանել եւ թույլ տված կոպտագույն սխալների արդյունքում ուշ թե շուտ, եթե այսպես է շարունակվել, ինքը լքելու է տարածաշրջան Անդրկովկասի։ Աշխարհակաղակական զարգացումները, աշխարհակաղակական բևեռների արճակատումը մեր տարածաշրջանում եւ այդ աշխարհակաղակական բևեռները սպասարգող ուժերի, տեղում սպասարգող ուժերի քաղաքական վայրի վերումները հանգեցրեցին նրան, որ Ադրբեջանի ճնշման տակ Արցախը հայաթափվեց։ Դա այն վերլուծության արդյունքն է։ Շնորհակալ եմ, պարոն Հովանեսյան, օբյեկտիվ եւ իրատեսական պատասխանների համար շնորհակալ եմ։